Տուեք ողջունել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ողջ կառավարությանը, ազգային ժողովի պատգամավորներին եւ բոլոր ներկաներին եւ ասել, որ այն թեման, որ ես հիմա ձեզ ներկայացնում եմ, առաջի անգամ ոչ հայի կողմից է հնչեցվել շարունակական ցեղասպանություն անվանում։ Պատկերացրեք, դա եղել է հրեա պատգամավոր։ Առաջի անգամ այդ տերմինը գործածության մեջ մտցրել, որ ցեղասպանությունը շարունակական է եղել 1915 թիվը, դա ընդհանրապես գրավոր ֆիքսվել է, որովհետև այդպիսի հրաման է արձակվել Թուրքիայի կառավարության կողմից։ Իսկ մեր կոտորածները հայերի սկսված է այն պահից, երբ մենք կորցրինք մեր թագավորությունը 1045 թվականին Բագրատունյաց պետության կորուստից հետո։ Անմիջապես 2 տարի անց մեր տարածք մտան հենց այդ թուրքերը։ Այդ աստծո պատիժ մեր ազգի համար, որպեսզի մեր ազգը հասկանա, որ ինքը, եթե պետություն չի ունենում, ինքը դատապարտված է կոտորվելու։ Ինչքան մենք գիտենք, որ մեր հայրենիքում ոտք է դրել այդ օտար, մեզ հետ բոլորովին ոչ մի կապ չունեցող Ալթայի երկրամասից եկած այդ քոչվոր ազգը, այդ օրվանից սկսվել են մեր շարունակական ցեղասպանությունները։ Վկայությունը այն, որ մաս առ մաս մեր ժողովուրդը լքում էր իր հայրենի բնակավայրերը, մի մասը գնում էր Կոստանդնապոլիս, 5-7000 հայ կարողացան փախչելով փրկվել, 2500 հայեր բռնի մահմեդականացվեցին։ Եվ սա մեզ ինչ է ուսուցանում։ Սա մեզ ուսուցանում է, որ երբ որ քո թշնամին գործում է, քեզ ևս պետք է գործել։ Այս մեկը մենք բաց թողեցինք, եւ որպեսի մենք քիչ առաջ, որ մեր խոսնակը ասաց, որ Թուրքիայում 1960-ականներին էր եղել կոտորածներ, այո, Քեմալ Աթաթուրքի ժամանակ էլ է եղել, 22 թվականից մինչև 26 թվականը ամբողջ Արևմտյան Հայաստանի տարածքում, որտեղ դեռ մնացել էին հայության բեկորներ, այդտեղ ևս իրականացվեցին կոտորածներ։ Եվ այդ կոտորածների շարունակականությունը կանխելու համար այսօր մենք այստեղ հավաքվել ենք, ասելու համար, որ մենք մեր միասնական պետության մեջ ենք, եւ այդ միասնական պետությունը հայտ է ներկայացնում աշխարհին, ասելու, որ մենք պատրաստ ենք պայքարելու մեր իրավունքները մեր հայրենիքում վերականգնելու համար։ Եվ մի սխալ, որ անընդհատ կրկնում է մեր քաղաքական գործիչները, երբևէ մենք չպիտի ասենք, որ 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում իրականացված ցեղասպանություն, պետք է դրան ավելացվի Օսմանյան Թուրքիայում եւ բուն Հայաստանի մեր հայրենիքի տարածքում իրականացված ցեղասպանություն, այսինքն բնիկ ժողովրդի բնաջնջման քաղաքականություն, որը ավելի դատապարտելի է, քան թե ասենք Օսմանյան կայսրության որևէ մի քաղաքում հայի սպանությունը։ Այս առումով մենք պետք է գիտակցենք, որ փրկության միակ ելքը հայկական ուժեղ պետականություն ունենալն է, ուժեղ բանակ ունենալն է, եւ սովորենք ի վերջո հենց մեր ճշնամուց գործել է պետք։ Այսօր խոսքերից եկեք անցնենք գործերի։ Շնորհակալություն։